Bari de sireli hayrından kesilir. Mayıs katlanımı aram kaçın. Yani yankam filarmoni kamerga sıram որտեղ մասնակցում ենք ներկայինք Վագն Հայրապետյանի մենահամերգին, առաջին մենահամերգին, բայց քանի որ հարակվեի մասին հայտարարությունը եւ օրը քիչ առաջ հայտնի դարձավ, ես ուզում եմ մի կարեւոր հայտարարություն անել արտերկրում բնակվող մեր հայրենակիցներին, հայրենակիցների համար խնդիրը հետեւյալն է, բոլոր նրանք, ես գիտեմ, որ այդպիսի տասնյակ հազարավոր հայաստանի քաղաքացիներ կան, ովքեր ովքեր շատ ուզում էին 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության անձամբ մասնակցել Հանրապետության հրապարակում, բայց օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով չեն կարողացել, և ահա այդ սիրելի հայրենակիցներին ուզում եմ ասել, որ կրկին այդ հնարավորությունը ստեղծվել է, և ձեզ կոչ եմ անում այսօրվանից ավիատոմսեր պատվիրել ապրիլի, մինչև ապրիլի 5-ը Հայաստան գալու և հանրակրվեին մասնակցելու համար, մանավոր, որ եվրոպական մի շատ շարք ուղություններով, Ryanair, Wizz Air և մի շարք այլ 13 նոր ուղություններով բացվել են ավիաչվերթներ և ընդամենը շատ-շատ էժանգներով դուք կարող եք պատվիրել այսօրվանից ավիատոմսեր գալ Հայաստան և մասնակցել հանրակրվեին հեղափոխության համար կարևոր այդ հանրակրվեի կայացման, այնպես որ կոչ եմ անում, որ այսօրվանից ավիատոմսեր պատվիրեք, կան էժան ավիատոմսեր, շատ ավիատոմսեր էժան, գաք Հայաստան և հանրակրվեին մասնակցեք, այո ասեք հեղափոխությանը, այո ասեք արդարությանը, այո ասեք օրինականությանը, այո ասեք ազատ և երջանիկ Հայաստանի և ազատ և երջանիկ ներկային ու ապագային լավերեք։ Հանդիպում ենք ապրիլի 5-ին ընտրական տեղամասերում, առայժմ։